բաց բաժինին հաստիքակով ճանվելու ու ամբողջը մեր արագած մեր մարզային բաժիններին ա վերաբերվում կրճատումը ամբողջ նախարարությունից միայն մարզային բաժինների բաժինները դահարություն ձեզ համար առանց այն մարզերում աշխատանք Գյուղատնտեսության ոլորտի վրա մենք կարող ենք ասել, որ խաչ ենք քաշում, որովհետև մենք բոլորս գյուղատնտեսության գյուղացու կողքին ենք այս պահին, ու հիմնականում հիմա եթե Հայաստանի Հանրապետությունում գյուղատնտեսությամբ զբաղվում է 30%-ը, տեղից գյուղնախարարություն չունենք եւ համակարգում էկոնոմիկայի նախարարությունը, դրանով արդեն ինքը ավելի մեծ խաչ է քաշում գյուղատնտեսության վրա։ Մարինե Մուխսյան, Էկոնոմիկայի նախարարության գյուղատնտեսական խորհրդատվության նորարարությունների եւ մոնիտորինգի վարչան Արագածոտնի բաժնի գլխավոր խորհրդատու։ Երբ եք իմացել, որ ձեր բաժինը փակվել է։ Երեք չէ, առաջի օրը ժամը 6:15 Մալբրիով մեզ գրություն ա եկել, որ մենք օպտիմալացվել ենք։ Հիմնավորումը ո՞րն է օպտիմալացման։ Իբր մոնիտորինգներ են արել, արդյունավետություն են գնահատել, այդ արդյունավետության հիման վրա։ Գնահատման հիման վրա։ Քանի աշխատատեղ է փակվում այս օպտիմալացման։ 69 հաստիկ։ 69 հաստիկ կրճատվում է։ Ինչ եք կարծում, միտումը ո՞րն է, ինչու են փորձել այսպիսի բան անել։ Երևի թուրքամետ քաղաքականությունն է, որ ավելի շատ գնում է դրան, որ թուրքական ապրանքներ բերենք։ Պարոն Վահան Քերոփյանը ասել է, որ իր հենց որ եկավ նախարարություն, ինքը հենց սկզբից ասեց, որ ավելի լավ է Թուրքական շուկան, այո, թուրքական շուկան բացվի։ Չեմ ուզում։ Թուրքական շուկան բացվի, թուրքամետ քաղաքականություն ենք անում, գյուղատնտեսության ոլորտը այդ 10%-ը պետքա գյուղ ոլորտով զբաղվի։ Եվ այսինքն միտումը դա է, որ մենք արդեն սկսենք թուրքական շուկանը։ Այո, որովհետև այս բանին մենակ իրականում մենք ենք գյուղացու կողքին ու մենք ենք մնա գյուղացու հոգսերի հետ կիսվում։ Իսկ հիմա ովքեր են զբաղվում գյուղացու։ Այո, որոշ են մարտակցություն ցույցում ունենք ավարտել։ Ես Արթուր Խանվելյանն եմ, Լոռու բաժնի ավագ խորհրդատունն եմ։ Այսքան բոլոր մարդիկ, որ հավաքվել են, բոլորս է բարձրագույն ավարտ, գյուղի ինստիտուտ ավարտած, տարբեր մասնակցություններով, տեխնացուներ ունենք, պաշտպանված մարդիկ էլ ունենք, անասնաբուժներ, ագրոնոմներ, գյուղատնտեսներ, բոլորս էլ մասնակցել են երկար տարիներ փորձով։ Մենք միշտ նորմալ աշխատել ենք մեր աշխատելաոճի մեջ, ինչ հանձնարարական կատարվելա, ասվելա, կատարվելա 9 ժամ բացի շաբաթ-կիրակի եղելա, որ մոնիտորինգներ շաբաթ-կիրակի ելենք մենք կատարել, որ ժամանակի մեջ տեղավորվենք, հասցնենք։ Այսինքն սկզբում գյուղատնտեսության նախարարությունը փակվեց, հիմա էլ արդեն համապատասխան։ Հա, մենք գյուղնախարարություն ընդհանրապես չունենք, դա մոթալի բան է մեր համար, մեր հայ ժողովրդի համար։ Գյուղում ապրողները այս պահին մեր աջակցության կարիք ունեն, մեր խորհրդատվության կարիք ունեն, մեր շնորհիվ են կարողանում մարդիկ իրանց գործելաոճի մեջ նորարություններ մտցնել, ու հիմա փաստացի մենք փաստի առաջ ենք կանգնել, չգիտենք մենք վաղվա օրը ոնց կլինի, որովհետև մասնագետներ ենք, բայց գործից ուղարկում են տուն։ Երեք պարոն Նիկոլսյան, հատկապես որ վերջին շրջանում պետական օժանդակության ծրագրերի շնորհիվ մեծ տենդենս էր սկսվել եւ շատերը հենց քաղաքից որոշում են գյուղում հող առնել եւ զբաղվել գյուղատնտեսությամբ, հենց այս ծրագրերից, մեր պետական օժանդակության ծրագրերից օգտվելով։ Իսկ մենք միայն իրենց խորհրդատվությամբ ուղղորդում ենք, թե այդ տարածաշրջանում ինչ ավելի բարենպաստ է, հա, պտղատու այգիների համար, կոնկրետ ինչ պտղատեսակ կամ ինչ ցանկի կատարեն, որպեսզի մեծ եկամուտ ստանան, հա, արդյունավետությունը բարձր լինի։ Իսկ հիմա իրենք փորձում են այդ ամենի, չէ՞, այն կապող օղակը, որ մենք ենք հանդիսանում գյուղացուն ֆերմերին, ուզում են այդ օղակն էլ կոտրել, հա, որը հնարավոր չի, դա ճիշտ չի։ Երեք գործարանը այնքան շատ է, որ մենք մարզից մարզ ենք այցելել, որ մյուս գործընկերներին օգնության հասնենք, այդ իրանց աշխատանքն էլ ավելի սեմ ժամկետում կարողանան կատարենք։ Սկսած խաղողի մթերումների ժամանակ, որ մենք Լոռու մարզից այցելում էինք Արմավիրի Էջմիածնի մարզ, Լոռու մարզից Արագածոտնի մարզից, որոնտեղ մթերումների ժամանակ կարողանանք, որպես էկոնոմիկայի նախարարության ներկայացուցիչ,
օգտակարություն ունենանք ու այդ մեր գործելավոճը առաջտանենք։ Մարզից մարզ մենք այցելում էինք։ Ուրեմն մեր հանրապետությունը համարվելով սակավահող երկիր, այսօր մենք ունենք 460,000 հեկտար վարելահող, որից 50%-ը չի մշակում։ Սրանից հետո այդ 50%-ը ավելի կավելանա, որտեղ մարդիկ, որոնք օրինակ Արմավիրի մարզից կրճատվել են երկու գյուղատնտեսական գիտությունների տեխնացու, իսկ դա ուր է տանում, որ էլ ավելի պակասի մշակված հողերի տարածքները։ Այսքան։ Ինչ եք պատրաստվում անել, ում եք ուզում տեսնել, ինչ որ պահանջներ ունեք։ Մեր վարչապետը բոլոր իր այցերի ընթացքում բոլոր մարզերում, մասնավորապես ես կարող եմ ասել, մատնանշել Ալաշկերտ համայնքում կատարած այցի ժամանակ պարոն վարչապետի հայտարարությունը, որ մեր հանրապետությունը գյուղատնտեսական ուղղվածություն ունի շատ եւ հարկավոր է զարգացնել գյուղատնտեսությունը, եւ հայտարարել է, որ մենք խիստ գյուղատնտեսության ոլորտի մասնագետների շատ խիստ պակաս ունենք, եւ ես որպես անասնաբուժ մասնագիտությամբ հարկ եմ համարում, որ դա ոչ թե ճիշտ է, շատ մեղ միացված։ Մանավանդ անասնաբուժական մասնագետը կամ գյուղ ոլորտի գյուղատնտեսական մասնագիտությունը մի տեսակ ծերացած ոնց որ լինի արդեն, եւ այսօր վերցնել առանց այդ էլ սակավ աշխատակազմով կառույցը միանգամից ոտնատականել ես չեմ համարում նորմալ։ Դե նախորդ խոսողները, արտահայտողները արտահայտվեցին, իրենց կարծիքներում նշեցին, որ առանց այդ էլ միակ կապող ուղակը գյուղատնտեսության հետ, գյուղը հողը մշակողի հետ։